Նստել եմ ու հիշողությունները ինքը իրեն գալիս են։ Բազմիցս եմ ասել, որ Նորագավթում եմ սովորել եւ իհարկե ի վերուստ կարծես փոքր ժամանակից կրոնական հավատքը իմ մեջ է եղել։ Երբ ուսուցիչը ասում էր դաս պատասխանելու գնամ եւ աթեիստության մասին էր խոսվում, ապա ես լեզուս կծում էի կամ ձեռքս ձեռքի վրա դնում, նոր խոսում։ Այդքան վախ կար իմ մեջ։ Երբ մեծացա, ավելի խորացավ իմ կրոնական հատկությունը, ավելի աստվածապաշտ դարձա, ավելի ժողովրդասեր դարձա։ Եվ հիմա ես նայում եմ, թե ինչ է կատարվում մեր երկրում, անկեղծ ասած չեմ ուզում ոչ ոքի վատաբանել, բայց իմ հոգում մեծ վիշտ կա։ Կարողանում եմ իհարկե թոթափել, ինչպես վեր եմ կենում ամեն առավոտյան, Աստվածաշունչն եմ կարդում կամ Կտակարանը եւ Աստծուն անպայման խնդրում եմ՝ օգնի ազգիս։ Եւ նաեւ այդ նեղված վիճակով անպայման գնում եմ քաղաքից դուրս, գալիս եմ այստեղ, ուտում եմ խնձոր, խմում եմ ջուր, ջուրը ահա այնտեղ է, եւ էլի մտածում եմ իմ ժողովրդի համար, ժողովուրդ ջան, Աստված կա եւ անպայման պետք է զգույշ լինել յուրաքանչյուր քայլի համար։